Ըստ գնահատական ես կարծում եմ, որ լավը այն է, որ առաջին անգամ դպրոցի տնօրեն ընտրությունները տեղի ունեցան կամերաների ներկայությամբ, և ես հուսով եմ, որ այս կարևոր հաստատությունները Հայաստանի համար, դպրոցները, պետք է կրեն հեղափոխության ազդեցությունը այն արժեքների, որոնք փողոցում արծարծվել են, հաստատվել են, բայց մեր դպրոցները առայժմ փակ հաստատություններ են հանդիսանում, և ներսում ոչ մի մասնակցային ժողովրդավարական գործընթաց գրեթե տեղի չի ունենում։ Խնդիրը այն է, որ մասնակիցները երբեմն ներկայացնում են մի վարդագույն պատկեր դպրոցի մասին, բայց մենք ունենք տեսչական մարմինների ստուգումներ, մենք ունենք իրական իրավիճակ, վերջնարդյունք, 47% անոց անբավարար ուրեմն արդյունքներ, որոնք ընդհանրապես չարտացոլվեցին այս քվեարկության մեջ, և այն գլխավոր խնդիրը, որ ես իմ հատուկ կարծիքով ուզում եմ արտահայտել, դա այն է, որ երբեմն համայնքների կողմից, քաղաքապետարանի վարչությունների կողմից ներկայացված թեկնածուները, խորհրդի անդամները գործում են շահադիտական, կոմնակալ սկզբունքներից ելնելով, և այս գործընթացը, որ տեղի ունեցավ, բացարձակապես ազդեցություն չունեցավ նրանց որոշման վրա։ Ես կարծում եմ, որ մենք պետք է ռեֆորմի ենթարկենք այս ընթացակարգը, ընտրությունները, դպրոցը պետք է բացվի հասարակության առաջ, ամեն մի լումա, թե ինչպես է ծախսվում, ամեն մի արդյունք, թե ինչպես է ձևավորվում, և խորհուրդները, թե ինչպես են ծնողները մասնակցում, պետք է երևա ամբողջ հասարակությանը։ Դուք խորհրդի անդամ եք, նաև շարունակել եք անցամ, ինչպես եք պատկերացնում, դուք դեմ եք տնօրենին, ինչպես եք հետագա գործակցությունը պատկերացնում։ Ուսրանով ամեն ինչ չի ավարտվում, ես հանդիսանում եմ կրթական քաղաքացիական նախաձեռնության անդամ, որոնք տարբեր ուրեմն դպրոցներում, խորհուրդներում ներգրաված են, բայց նաև կրթության և գիտության մշակույթի սպորտի նախարարության ներկայությունն եմ կոնկրետ այս խորհրդում, բայց ես ներկայացնում եմ միայն իմ կարծիքը։ Մենք անկախ տարաձայնություններից, անկախ պրոցեսից, մենք պետք է հետամուտ լինենք, որ եթե կա լուրջ խնդիր դպրոցի կառավարման հետ կապված, պետք է մինչև վերջ գնալ և տեսնել, արդյոք կա այդ խնդիրը, թե ոչ։ Եթե մինչև հիմա խոչընդոտեցին ծնողական խորհուրդների, մանկավարժական խորհուրդների այդ հանդիպումներին, այսուհետ դա հնարավոր չի լինելու։ Ի վերջո մի օր մենք խոսելու ենք, և պետք է փորել և հանել բոլոր խնդիրները, ինձ ծնողները գրում են առանձին նամակներով, հա, ինչու պետք է այդպես, ինչու պետք է դպրոցում չաշխատեն մասնակցային մարմինները, որպեսզի ես անձնական նամակով ստանամ խնդիրներ, և ծնողները չտեսնեն ընդհանրապես ձև դրանք քննարկելու և դրանք արտահայտելու։ Եթե ասում եք, ծնողների կողմից դժգոհություններ կա այս տարիներին, 500 հոգի նշեց ծնողների տնօրեն, որ ավելացել է այդ դեպքում, ինչպես ավելացել։ Ինչն է ավելացել։ Աշակերտների քանակը։ Հա, աշակերտների քանակը շատ վատ է, որ ավելացել է, որովհետև այս դպրոցում գերխիտ դասարաններ են գործում, դա վկայված է նաև տեսչական ակտով, ինչը նաև աշակերտական խորհրդի հետ մեր հանդիպմանը հենց աշակերտներն էին ասում, մի բան արեք, որ այսքան շատ աշակերտ չլինի այս դպրոցում։ Իսկ դա արվում է կրթության որակի հաշվին, ուսուցիչները մենակ են, ուսուցչի օգնականի պաշտոն էլ չունեն, որ մեկը իրենց օգնի, իսկ դա ուղղակի ազդում է կրթության որակի վրա։ Այսինքն ֆասադը պահել, ասել լավ դպրոց է, ես ինքս սովորել եմ այս դպրոցում, այն ժամանակ ուրիշ ձևով էր կրթությունը, ավելի խիստ խստապահանջ էր, հիմա նոր ժամանակներ են, բայց մենք նաև պետք է հասկանանք, որ միայն ֆասադը չի, հա, այդ դպրոցը, պետք է տեսնել ինչ է կատարվում դպրոցի ներսում։ Պարոն Սողոմոնյան, նշեցիք ռեֆորմների մասին, ինչ ռեֆորմներ եք դուք առաջարկում, ինչ ռեֆորմներ եք տեսնում այս դպրոցում։ Ուրեմն տեսեք, առաջին հերթին պետք է գործեն մեթոդ միավորումները, պետք է գործի մանկավարժական խորհուրդը,
Այնտեղ պետք է խնդիրներ քննարկվեն եւ լուծվեն։ Սա տուն չէ եւ տնավարություն չէ, որ ցանկացած մանկավարժ ինչ որ խնդրանքով գա եւ դու բավարար ես այդ խնդրանքը։ Մենք պետք է ելնենք բուն առարկայի այդ դասընթացի, ինչի պետք է լաբորատորիա չլինի քիմիայի, այսինքն միայն անունով լինի եւ քիմիական նյութերը դասարանից դասարան տեղափոխվեն։ Ինչու պետք է այսպիսի հարուստ դպրոցը 57 միլիոն դրամ ազատ մնացորդով չունենա համակարգիչներ, չունենա պրոյեկտորներ, չունենա այլ ուրեմն լաբորատոր սարքավորումներ, չունենա քարտեզներ։ Ինչու, ինչն է խնդիրը, հա, պետք է հասկանանք, ինչու՞մն է խնդիրը։ Դուք ասացիք, որ ձեր անձնական տեսակետն է հայտնի, իսկ նախարարությունը կոնկրետ այս դպրոցի մասին հիմա ինչ է մտածում։ Նախարարության կարծիքը կարող եք հարցնել հենց նախարարությունից։ Ես իմ գործունեությունը ծավալում եմ հենվելով Հայաստանի Հանրապետության Հանրակրթության մասին օրենքի սկզբունքների վրա, որն ասում է, որ կրթական հաստատությունները պետք է գործեն ժողովրդավարության, թափանցիկության, հաշվետվողականության և այլ կարևոր սկզբունքներից ելնելով։ Դրանք շրջանցվում են ինչ որ փոքրիկ իրավակարգավորումներ մեջ բերելով, ինչպես այսօր չթողեցին ավականու անդամին ներկա գտնվել, ուրեմն ըստ թափանցիկ գործընթացին, առաջնային մանդատ ունեցող ժողովրդի կողմից, այս համայնքի կողմից ընտրված ավականու անդամին չթողեց խորհուրդը քվեարկությամբ ներկա լինել այս ընտրությանը։ Ինչպես մեկնաբանվեց հայեցակարգ, այսինքն Մեկնաբանվեց հետևյալ կերպ, չկա նման բան գրանցման հետ կապված, մեկնաբանվեց նույն կերպ, ինչ կերպ, որ մերժվեց ծնողական ծնողների հետ հանդիպումը, կարող է էլի մարդիկ կան, մի 100 հոգի գա, ո բոլորին չենք թողնելու, կամ ծնողին չի կարելի թողնել, որ նա իր կարծիքը ասի, ինչ կարելի, ինչի կհասնենք, եթե մենք սկսենք ամեն հարց քննարկել։ Գիտեք, այդ ավտորիտար բաները շատ լավ դեռ պահպանվել են եւ դրանք դիմադրում են։ Եվ եթե մենք ամեն օրը, որ մենք չենք ապահովում մասնակցային մշակույթի ուսուցում դպրոցներում, դա կորսված ապագա է եւ դրա փոխարեն գալիս է հենց քրեական ենթամշակույթը։ Մենք դա պետքա փոխարինենք, բայց պետք է հասկանանք ինչով ենք փոխարինում եւ ինչ ենք անում դրա համար։ դասարաններ, արտոնյաններ կամ ինչ կասեք, կա Ես երբ որ սովորում էի դեռ 90-ականների սկզբներին, էլիտար դպրոց էր սա, մեր դասարանն էլ էր դրանով առանձնանում, կար նաև այսպիսի մի մոտեցում, որ ոմանց դաս չէին հարցնում, մյուսներին հարցնում են, ասում են, որ հիմա էլ կան որոշ չափով ինչ-որ դրսևորումներ, եւ այն փաստը, որ այստեղ ներառական, ուրեմն հատուկ կարիք ունեցող ոչ մի երեխա չկա, դա դրա մասին է գրեթե կարելի ասել խոսում, հա, եւ մարդիկ չգիտես ինչի են ուզում գալ այս դպրոց, եւ ես ծնողներին խորհուրդ կտա իսկապես մտածել, հա, մի հատ ոչ թե հանել իրենց երեխային, այլ բերել հարցնել, ինչ որակ ես դու ապահովում, որ մեծ մասը տանում է կրկնու սույցի մոտ, ու 47% մաթեմատիկայի անբավարար արդյունքներ, դա նշանակում է դատարկ թուղթ են հանձնել, մենք ոչ մի տեղ ռեգիոններում այսպիսի արդյունք չունենք։ Հայաստանում էլ, Երևանում էլ։ Ամենավաս արդյունքով։ Տեսեք, Երևանում ստուգվել է 10 դպրոց, որտեղ անբավարար է ստացել 860 քանի աշակերտ, որոնցից 300-ը այս դպրոցից։ Պարոն Սողոմոնյան, վերջերս դուք ձեր Facebook-ի անեջում պարբերաբար բարձրացնում եք դպրոցի հիմնախնդիրների մասին, սակայն դպրոցի ուսուցչական կազմը դա մեկնաբանում էր որպես արշավ ընդդեմ դպրոցի, եւ դա ուղիղ կապում էին հենց տնօրենի ընտրության հետ, դուք դա ինչպես եք մեկնաբանում։ Եթե ես շրջայցի ծանոթանալու մասնակցային գործընթացների մասին խոսել եմ ամառը դեռ, մենք ապրիլին ենք նշանակվել, եւ այդտեղ ասել են, այո, անենք, բայց երբեք չի իրականացվել դա։ Ես մի քիչ աշնանը զբաղված էի մասնակցային դպրոցի այդ մեր նախաձեռնությամբ, բայց հետո այդ եկավ այդ պահը, եւ ես ասացի, մենք չենք կարող տնօրեն ընտրել, եթե մենք չենք ճանաչում դպրոցը։
Եվ ինձ փորձեցին ասել, որ դու ինչ-որ թեկնածու ունես կամ անձնական շահ, այսինքն տեսեք, ամեն ինչ լսում եք, փորձում եմ բերել անձնական դաշտ։ Այստեղ ոչ մի անձնական բան չկա, մենք վերջապես պետք է լուրջ զբաղվենք մեր դպրոցներով։ Եվ սա է ստեղծությունը։